Բայլուս հարգելի հեռուստադիտողներ, ողջունում ենք Բացենյակի տաղավարից, ասում ենք բարի լույս և մաղթում ենք ձեզ հաճելի օր։ Բարի լույս և բարի առավոտ բոլոր նրանց, ովքեր միացել են Ֆորտունա մարզայինին, օրը արդեն իսկ բարի է, քանի որ միացել եք Բացենյակին, այսօր ձեզ Թաթուլի և Արփինեն ներկայացնելու են հետաքրքիր նյութեր, եթե ցանկանում եք իմանալ, թե ինչ օր է հոկտեմբերի 11-ը, հետաքրքիր տեղեկություններ աղջիկների մասին և զվարճալի աֆորիզմներ աղջիկների և տղաների մասին, ապա մնացեք Ֆորտունա մարզայինի եթերում։ Այո, դե իհարկե Բացենյակի հետ միշտ էլ հետաքրքիր է, որովհետև մենք պատրաստում ենք ամենահետաքրքիրը ձեզ համար, իսկ իհարկե առավոտը լավ սկսելու համար նաև մեզ չէր պակասի, որ մենք ունենայինք բարձր տրամադրություն, լավ երաժշտության ներքո, հենց հիմա Ֆորտունայի Բացենյակի եթերից մենք ձեզ հրամցնում ենք հաճելի երաժշտություն, որից հետո նորից կշարունակենք մեր այսօրվա հաղորդումը։ Վերադարձել ենք տաղավար և ևս մեկ անգամ ասում ենք բարի լույս և բարի առավոտ։ Եթե դուք շտապում եք աշխատանքի և չեք կարող նայել ուղիղ եթերում մեզ, ապա մեզ կարող եք նաև օնլայն հարթակներում գտնել fortunatv.am և YouTube-յան մեր էջը fortuna1tv։ Եվ այսպիսով հարգելիներս, հոկտեմբերի 11-ը մի շատ հետաքրքիր տոն է, հոկտեմբերի 11-ը աղջիկ երեխաների միջազգային տոնն է։ Շնորհավորում ենք բոլոր աղջիկ երեխաներին, սիրելիներս, ձեր տոնը մեր տոնը, և որ ամենակարևորն է մենք միշտ լինենք գեղեցիկ և ուրախ։ Եվ այսպիսով հարգելիներս, տոննի օրը որոշել է ՄԱԿ-ի ասամբլեան ի նշան աղջիկների իրավունքների ընդունման և այն խնդիրների, որոնց վերջիններս բախվում են ամբողջ աշխարում։ Շատ լավ է, հարգելի հեռուստատողներ, ապրիլի 7-ը քիչ էր, մարտի 8-ը քիչ էր, հիմա էլ ևս 1 տոն է ավելանում աղջիկ երեխաների տոնը։ Այ ՄԱԿ-ի ասամբլեա ջան, բայց ինչու՞ չեք ընդունում նաև մի անգամ էլ գոնե տղաների տոն, ինչ որ մի կերպ կարելի է նշել, չէ։ Եվ այսպես կայքը գրում է, որ առաջին անգամ աղջիկների օրը նշվել է 2012 թվականին, որը նվիրված է եղել աշխարի բազմաթիվ երկրներում մարդիական խնդիրներից մեկի, մանկական այսպես մանուկ ժամանակ ոչ 18-ը բոլորած աղջիկների ամուսնության համար, և վիճակագրությունը փաստում է, որ աշխարի համարյա յուրաքանչյուր երրորդ 20-ից 24-ամյակին առաջին անգամ ամուսնացել է մինչև 18 տարեկան լրանալ, իսկ 1/3-ը մինչև 15 տարեկան։ Սա իհարկե խնդիր է, և իմ ասացները կապված հումորային էին, որովհետև այստեղ փաստը վերաբերվում է, որ կանանց հանդեպ նաև բռնության նկատված, և իհարկե անչափահասության ժամանակ ամուսնությունը իհարկե ոչ մի երկրում ինձ թվում է չի խրախուսում, կան դե իհարկե բացառություններ, բայց առհասարակ ինձ թվում է վատ երևույթ է դա, և պետք է կանխել։ Երկրներ կան, որտեղ անգամ աղջիկ երեխաներին դպրոց հաճախել չի թույլատրվում։ Այդպիսի խնդիրների առաջ է կանգնած բազմաթիվ երկրներ, որոնց և ուզում է լուծում տալ ՄԱԿ-ի ասամբլեան, Թաթուլիս ինչ վերաբերում էր հումորային քողային խնդրանքին, ես ինքս քեզ խոստանում եմ ուղիղ եթերով, որ մենք ունենալու ենք մի եթեր, որը մենք ամբողջությամբ տրամադրելու ենք տղաներին։ Շնորհակալություն, այսպես ավելորդ են։ Եվ այսպիսով հարգելիներս, շարժվում ենք առաջ, տեսնենք, թե ինչ է առաջարկելու մեր ռեժիսորը։ Գնացինք։ Նորից ենք ասում բարի լույս բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան մեզ, իսկ մենք շարունակում ենք մեր այսօրվա հետաքրքիր հաղորդումը, իհարկե կապված աղջիկների, այսպես աղջիկների իրավունքների պաշտպանության, նաև աղջիկների, աղջիկ երեխաների օրվա հետ կապված, և հետաքրքիր փաստեր ենք ներկայացնելու առհասարակ աղջիկների կյանքից, ինձ թվում է սա բոլորին կհետաքրքրի, և ոմանք նույնիսկ այսպես կծիծաղեն, իհարկե աղջիկները կամ տղաները, ովքեր ունեն ընկերուներ կամ իրենց նշանածներին, կհիշեն, թե ինչպես է եղել այդ ամեն ինչը, սրանք պարզապես վերհիշեցնելու, այսպես թարմացնելու ձեր հիշողությունները փաստեր են, իսկ ովքեր ցանկանում են այսպես ձեր գրել ընկերուհի կամ ուզում են ինչ-որ մեկ հետ շփվեն, ապա այս սրանք այս կետերը թույլ կտան, որպեսզի էլ ավելի լավ ճանաչեք կամ հասկանաք նրա հաջորդ քայլի այսպես գաղտնիությունը, հա, վերլուծեք, թե ինչ է լինելու։ Իհարկե, սիրելիներս, այս կետերին մոտենալու ենք ինչ-որ չափով կատակով, քանի որ այստեղ կան կետեր, որոնց ուղակի կարելի է ընդունել միայն ժպտալով։ Եվ այսպիսով համար առաջին, ոչ մի աղջիկ միայն իր համար բարդ պատրաստվող ուտեստ չի պատրաստում։ Շատ լավ է։ Սա ինձ թվում է մի անշանակ է, հարգելի բարեկամներ, աղջիկների 90%-ը գող չէ իր կառուցվածքից։ Ինչ որ մի բան, հատկապես այս վերջին տասնամյակներում այս պլաստիկ վիրահատությունների շատ լինելը, այն նաև թույլ է տալիս, որպեսզի նրանք մտածեն, որ այ իմ կառուցվածքը այսինչ լավ չէ։ Այո, ես նույնպես համամիտ եմ Թաթուլ քեզ հետ, և այսպիսով հարգելիներս, երրորդ կետը հետևյալն է, աղջիկները երբեք չեն նախանձում իրենց հակառակորդի ինտելեկտուալ կարողություններին, նրանք միայն նախանձում են արտաքին տեսքին։ Աղջիկները բաժանումից հետո
ինձ համար սա նորություն է, ընկերի բարեկամներ։ Շուրջ 1 տարի տարապում են հիշողություններից եւ ցանկանում են անպայման վերականգնել այդ կապը։ Սա ինձ թվում է այն ասացներից էր, որ դու ասում էիր, կարելի է նաեւ ժպտալով այսպես ասել։ Այո, իհարկե։ Իսկ հաջորդ կետը հետեւյալն է հարգելիներս, որը ինձ թվում է եւս ճիշտ է։ Աղջիկները, հարգելիներս, պատրաստ են երկու համար փոքր ջինս գնել, որպեսզի դա իրենց համար խթան հանդիսանա եւ նրանք ամեն գնով փորձեն նիհարել։ Այո։ Աղջիկները երբեք չեն կարող անտարբեր մնալ դիմահարդարման հանդեպ։ Սա իհարկե ինձ թվում է մի անշանակ է, բայց նորից 90%-ի համար, որովհետև կան աղջիկներ, որոնք չեն սիրում նաև շփվել, չէ՞։ Այո, իհարկե։ Հաջորդը հետևյալն է, նրանք փաստում են այն մասին, որ աղջիկները շատ են սիրում գեղեցիկ կազմերով տետրեր, նոթատետրեր, եւ եթե նրանք նույնիսկ չեն օգտագործում դրանք, ապա անպայման ունենում են ինչ որտեղ պահած, միգուցե մի օր օգտագործենք։ Այո։ Սա հարգելի բարեկամներ, որը ես հիմա կներկայացնեմ, սա մի քիչ պարադոքսալ է, որովհետեւ չես կարող ասել դա սիրուց դրթված, թե այսպես շանտաժի լեզվով խոսելու համար, աղջիկների մեծ մասը հեռախոսների մեջից երբեք չեն ջնջում սիրելի ուղարկած հաղորդագրությունները։ Դե հիմա սիրելի է, հարգելի բարեկամներ, եւ այն բուրըն սկզբնական շրջաններում այսպես աղյողոր բարերը շռայլում եւ հետո դա օգտագործում են կոդեմ, այդ է։ Թաթուլ, բայց գիտես աղջիկները ինչպես են փոշմանում, երբ որ ինչ-որ մի օր պետք է գալիս, եւ նրանք հիշում են, որ այլևս չկան այդ SMS-ները։ Շատ վատ է, որ նայ այդ պահը։ Շատ վատ է։ Այո, ինձ թվում է այստեղ տարապանքը փորձ ունի, որ այդ փաստը հարգելի բարեկամներ, Արտինեն երևի կորցրել է։ Հաղորդագրությունները, չէ՞։ Հաղորդագրությունների այդ բույլը։ Այո։ Եվ այսպեսով սիրելիներս, հաջորդ տեղեկությունը հետևյալն է, որ 10-14 տարեկան աղջիկները շատ նորմալ է, որ նրանք սիրահարվեն միևնույն տղային, եւ դա միմյանցից չեն թաքցնում, քանի որ այդտեղ խանդի տեսարաններ չլինում, ուղղակի քննարկում են, այ այսօր ինչ ակավ, այսօր նա շատ գեղեցիկ էր, այսինքն ընկերուհիներով հավաքվում են երևի թե եւ քննարկում մեկ տղայի գեղեցկությունը։ Ինչպես պապս կասեր, ձեր խելքը ջուր է, հարգելի բարեկամներ, իսկ բոլոր աղջիկները դեռ մանկուց երազում են ամուսնանալ, շատ-շատ վաղ հասակից, հազար անգամ պատկերացնում են իրենց ամուսնական արարողությունները, պլանավորում են, թե ինչպես է լինելու եւ այսպիսի նման բաներ։ Եվ այսպիսով հաջորդ կետը հետևյալն է. Եթե կասկածում եք, որ աղջիկը ձեզ սիրում է, հարցրեք ապա այդ մասին նրա ընկերուհուն։ Աղջիկները ասում են, իբր գաղտնիք պահել չգիտեն, եւ նրա ընկերուհին միգուցե պատահմամբ ինչ որ բան ասի։ Կամ միգուցե այդ աղջիկն ասել է, որ ասի էս ինչը, որ ինձ սիրում է, բան, դու մի ասա մի անգամ, ինձ որ ինձ սիրում է, բայց զգացնել դուր, չէ՞, կարելի է այդպես է։ Իսկ աղջիկների աչքին, եթե ուզում ես այսպես տպավորիչ երևալ, ուզում ես ամեն ինչ այսպես հերոսական լինել, ապա վերանորոգիչ նրա աչքի առաջ ինչ որ մի բան, դա կարող է լինել լվացքի մեքենա, կարող է լինել ինչ որ էլեկտրականության հետ կապված խնդիր, եւ դու նրա աչքում կդառնաս հերոս։ Եվ այսպիսով սիրելիներս, հաջորդը հետևյալն է, որ աղջիկները կարող են լաց լինել առանց պատճառի, ուղղակի ցանկություն եւ վերջ։ Պաստորեն լինում է այդպեսի բան։ Պաստորեն լինում է։ Իսկ դուք կարող եք աղջիկան ինչ որ մեկին, հա, շփվել նրա հետ, ամեն օր հանդիպել նրա հետ, բայց ոչ մի անգամ չտեսնել նրան դիմահարդար, առանց դիմահարդարման, իսկ եթե մի օր տեսնում եք արդեն առանց դիմահարդարման, դա նշանակում է, որ նա ձեզ շատ է վստահում։ Իսկ այսօրվա վերջին կետը հարգելիներս, որը ներկայացնելու եմ, ինձ թվում է դա հետաքրքրում է գրեթե բոլոր տղաներին։ Ինչպես է, որ աղջիկները -25 աստիճան ջերմաստիճանի զուգակուլպայով կարճ-կի սաշրջակի զգեստ են հագնում, իսկ ամռան շոքին հաստ շալ են կապում։ Ասա, որ հետաքրքրել է քեզ այդ հարց, Թաթուլ։ Բայց ինչու է այդպես։ Դե, չգիտեմ, ուղղակի մտածեցի, թե ասելու ես ինչու այդպես, այսպես շունչս բաց բացում եմ։ Քաթուլ, հասկանում ես, երբ որ -25 աստիճան են, բոլորը ինչ որ տակ հագնված են, չէ՞։ Իսկ աղջիկը միշտ ցանկանում է ուշադրության կենտրոնում լինել եւ հագնում է կարճ շրջազգեստ։ Իսկ հա երբ որ ամռանը շոգ է, բնականաբար բոլորը հագնում են բաց, ինչ որ շորեր, չէ՞։ Դե այդ դեպքում էլ աղջիկը որոշել է հաստ շալ կապել, այո, որպեսզի նա նույնպես գտնվի ուշադրության կենտրոնում։ Այո, եւ միայն Հայաստանում է, որ կարող ես տեսնել փողոցներում կիսա մերկ ճակերտների մեջ իհարկե աղջիկների ամառվատապին, բայց Սևանա լճում անպայման նրանք կբերեն իրենց տատու խալատները, կհագնեն եւ նոր կմտնեն, ախեր ամոթ է։ Ա դա թե Թաթուլ։ Մենք ոչ չենք կարող այդպես մտնել։ Եվ այսպիսով սիրելիներս, այս բաժնում էլ պատրաստել էինք այսքանը, շարժվում ենք առաջ եւ տեսնենք թե ինչ է ներկայացնելու մեր ռեժիսորը, գնացինք։
Վերադարձել ենք տաղավար մեր շատ սիրելի հեռուստադիտողներ և գտնվում ենք մեր հյուրասրահ բաժնում։ Այսօրվա մեր հյուրը հարգելիներս մեր և ձեր բոլորի կողմից սիրված, ճանաչված թատրոնի և կինոյի դերասան Հայկ Թորոսյան։ Բարելույս։ Բարելույս։ Ինչպես է տրամադրությունը։ Ընտիր։ Շնորհակալություն մեզ հյուրուն կալվելու համար։ Ինչպես եք սովորաբար սկսում ձեր առավոտները։ Առավոտները շատ շուտ եմ արթնանում, ցավոք սրտի, ժամը 5:30-ին, վեր եմ գնում, ինձ համար սուրճ եմ խմում, բոլորը քնած են։ Արթնացնում եմ։ Չեմ արթնացնում, չէ, հետո կամած սկսում են արթնանալ, առաջարկում են սուրճ, արդեն ուշ է, ես արդեն վայելել եմ իմ սուրճը, եթե ցանկություն կա երկրորդ բաժակն եմ խմում իրենց հետ։ Ահա, եթե առավոտյան զարթնում եք և զգում եք, որ տրամադրության անկում եք, կամ չգիտեմ, անհասկանալի տրամադրություն է, ինչը կարող է ազդել ձեր տրամադրության վրա, որ բարձրանա։ Ժպիտը։ Այո, շատ լավ էր ասված։ Ասված ու վերջ։ Այո։ Շատ լավ, բայց նաև լորվա բնաշխարում այսպես մնալով, ապրելով, նաև եթե ետ գնանք ձեր այսպես երիտասարդության տարիները, կային նաև կարծրատիպեր, ինչպես եղավ, որ դուք ընտրեցիք հենց թատրոնի ասպարեզը, կինոյի և թատրոնի ասպարեզը, այն ժամանակ ինձ ավելի դժվար է եղել, քան հիմա։ Գիտեք, ես ծնվել եմ Լենինականում, ծնունդով Լենինական, հետո ես շատ էի հաճախում կինոթատրոն, հոկտեմբեր էր կոչվում, հրապարակի վրա գտնվում, սիրում էի դառնալ կինոմեխանիկ, որպեսզի կարողանայի բոլոր ֆիլմերը նայել, հետո այնպես ստացվեց, որ մեր թաղում Լենինականի թատրոնի դերասաններից մեկը եկավ դպրոց, ինչ-որ Թումանյանի Մարոն էր բեմադրում, ինձ էլ տվել էին Մարոյի հոր դերը, բայց այնպես էր, որ առաջին անգամ մեծ թորնեմ ամբողջ Գերդաստանի բան, Հայկը խաղալու է, սենց բան, տատս բան, բոլորն եկել էին թատրոն, այն ընդեղ կտոր կայել է, որ աղջկան դուրս անում, հայրը դուրս իմ տանից, սևեր ես, ոտ չտնես իմ տունը ես, մարոտ այց իր անում, ստատս դանի չում նսած, հոյ այվ ինչ է, հետո ես դերասանը, որ Խաչիկ Ասադրյան կար, ասավ կգաս իմ խումբը, այն ժամանակ ինքնագործ խմբեր կար բոլոր տեղերում, ասի հա կգամ, այդպես, մեջս արթնացավ սերը թատրոնի նկատմամբ, որ արմատներ կար արվեստի նկատմամբ, ճիշտ ասած հետո հայրս ուզում էր, որ ես անպայման դառնամ իրավաբան։ Ամ ինձ թվում է բոլոր հայրերն են, չէ՞ ցանկանում, կամ բժիշկ, կամ իրավաբան։ Հա, տարիներ մանավանդ այդպես էր, բայց ես չկարողացան ինձ հաղթել։ Այո, ավելի ուժեղ գտնվեց ձեր մեջ գտնվող մշակույթի ինձ թվում։ Այո։ Եվ իհարկե շատ լավ է եղել, որ հենց այդպես է եղել, որովհետև մենք չենք ունենա Հայկ Թորոսյանին, որպես հենց դերասան, կինո դերասան, իհարկե մենք դրան կդառնանք համար։ Եվ հետաքրքիր է, թե ինչպես եղավ մուտքը դեպի Վանաձոր։ Դա էլ շատ հետաքրքիր։ Քույրս ամուսնացավ, ամենափոքր քույրս, Վանաձորում, եկանք հարսանիքին բան, հետո միատ ծանոտ աղջիկ ունեի, դերասանուհի էր ինքը, արդեն Երևանից էր եկել էր այստեղ, թե արիելի թատրոն, արիելի, ասեի, կայ Կարինե ջան, կանեմ, ինչ անեմ, հլի Երևանը չէի ուզում կտրվել Երևան, հիմա էլ այդպես կարծում եմ, ով գնաց Երևան չէի ուզում գա արդեն մարզերը նորից, բայց եկա հարսանիքից հետո հաջորդ օրը վերկացավ, եկա Վահե Սուրենիչն էր գյուղատնտեսական ղեկավարը, բարևձեց, բարևձեց, շատ չոր բարձեմ, ինչ եք ուզում, ասում ուզում եմ աշխատել ես թատրոնում, ուզում այս բան, մի հատ խոսրով է ռազմիկ ունեինք, դուրը բացեց է, ռազմիկ դերասաններից մեկին հրապիրի թող գա, դրան ես կալիս եմ, այդտեղ ասավ, գնա մեծերից մեկին կան, թե ինչ որ մի հատ խնդիր տվեց, կատարեցի ասավ, լավ, այդպես ընդունվեց թատրոնում։ Շատ լավ եք ընդունվել, հիմա շատ դժվար է ընդունվել։ Հիմա հա, դու ինչ ժամանակ, Վահես Սուրենիչը նոր էր եկել թատրոն, հավաքագրում էր երիտասարդներին խոստումնալից, այդպես արդեն մենք թատրոնում այդ տարիներին ունենք 17-18 լավ, տանող ուժեր թատրոնին։ Այո։ Եվ ինձ հետաքրքրում է, եղել է ձեր կյանքում կամ միգուցե հիմա էլ կա դերասան, որին նայելով դուք ինչ-որ բաներ փորձում եք վերցնել, եղել է այդպիսին։ Ես, որ եկա այն ժամանակ Երևան Վանաձոր քաղաքը, հետո ես թատերական խմբեր եմ ղեկավարել, Պիոներ պալատ կար,
Հայ այն ժամանակ շատ կային, չէ՞, այդպես հնարավոր։ Բոլոր մշակույթի օջախներում կարպիոներ պալատ ուներ, ես էի ղեկավարում։ Ես այդ երեխաները, դպրոցական երեխաներ էին, շատ բան ունեի սովորելու։ Շատ բան։ Վերջում ասում մեր ավակ սերնդից, որոնք կային թատրոնում, Վալոդյա Գրիգորյան, Լևոն Սարգսյան, Աշոտ Գևորգյան, Ալեքսանդր Շագաֆյան, ինչու՞ չէին նաև կանացից։ Այն ժամանակ դեմի մի քիչ ուրիշ է, էլի։ Մեր ավակները, որ խաղում էին որևէ կտոր, թեկուզ մեր հասակակիցները, մեր կուլիսները չենք ուզես նայում էին, ապրում էինք այդ ամեն ինչը։ Քանի որ հենց խոսեցիք այդ դրա մասին, մենք էլ քիչ թե շատ լինելով մոտ թատրոնին, թատրոնի կյանքին, այ ինչն է ձեր կարծիքով, որ պակասել է այսօրվա երիտասարդության մոտ, մեծամտությունն է, թե ինֆորմացիայի ավելի շատ լինելն է, որ նրանք բավարարում են այլտեղ և չկա այդ հետաքրքրությունը, չկա այդ ձգտումը, այդ ապրելը, ինչպես դուք եք ասում, կուլիսներից հենց նրանց մոտ։ Չէ, Թատրոն ջան, չի ասի այդպես, հրաշալի երիտասարդներ կան մեր թատրոնում, և որոնցից կարելի ինչ-որ բաներ սովորել, ինչու չէ, կան, բեմը մի քիչ ուրիշ է, էլի, այսօր առավել ևս, ավելի անկեղծ, եթե չխոսեցիր, չի նայվում, չի դիտվում, չի լսվում այդ ամեն ինչը, իսկ փառք Աստծո, մեր թատրոնում ունենք հրաշալի երիտասարդություն, բայց կան և այնպիսները, որոնց համար թատրոնը դա աշխատավայր է, այդպես չի կարող լինել, պետք է անպայման նվիրյալ լինես, ապտի այդպես լինի, դու պետք է ապրես թատրոնում, այն ժամանակ մենք ասում թատրոնը մեր տունն է, հետո մի շրջան եկա, որ ասում էին թատրոնը մեր տունն է, որն է, դե ինչ խոսքա, մանավանդ վերևներից, ինչ է դա նշանակում, այսպիսի նրբություններ կան, եթե չապրեցիր թատրոնի մեջ լինելով, թատրոնով չապրեցիր ամեն ցավով, ուրախությունով, մի բան էլ ասեմ, որտեղ ես խաղացել եմ թե ֆիլմերում, թե թատրոնում, բան, մի հետաքրքիր բան եմ հայտնաբերել, ովքեր լինում են խաղընկեր, ինձ ասում են ինչ հեշտակ ես այդ խաղալը, ես դա չեմ զգում, բայց իրանք ասում են, եթե ասում են ու ճշմարտություն կա մեջը, երևի։ Ավելացնեմ, որ հեշտ և շատ հաճելի ձեզ հետ, նույն բեմում գտնվել, այո, շատ, շատ հաճելի։ Եվ անցում կատարենք մի փոքր արդեն կինոյին, ինչ երբանից եղավ ձեր մուտքը դեպի կինո, ինչպես ընթացավ և ինչպես շարունակվեց։ Տարիներ առաջ առաջին հեռուստանովելը նկարում էին «Դժբախտ երջանկություն», այնտեղ զբաղված էր մեր Արամ Մխթարյանը, Շահեն Ոսկանյանը, մի օր Շահեն եկավ, թե «Հայկ, կգաս, դեր կայլի խաղալու»։ Ասի Շահեն ջան, ես նկարված չկամ, ես չեմ կարա երևի, ամեր տարի մի վախից, արի, էլի, արի, լարի, գնաց, ինք փոքր դեր էր, երևի մի երկու էջանոց, հետը ռեժիսորը տեսավ, բան ծանոթացրեցին տեքստի հետ, թե մի հատ պրոբան ենք, կասինգ են ասում, արեցին, իրար նայեցին, ես հասկացա, որ հավանեցին, հետո այդ դերը մեծացրին, մեծացրին, ենքան ընդեղ պատմություն կար, որ երեխան իմն է, հետո ինձ սպանում են, վերցնում են, արդեն ուրիշներն են պահում, այդ ժամանակ արդեն ֆիլմը վերջանում էր, այնպես էր, որ գլխավոր հերոսներից մեկը Ռիչարդ Մադլենյանն էր, արդեն վիրավորվեց իմ սպանությունից հետո, բան Կալյասկայի վրա այսպես տանում էին, իսկ այդ Կալյասկան տանում էր իմ երեխան, փոքրը, հանկարծ մանկատենից զանգ եկավ, թե ընկեր Թորոյան, բայց դու երեխային ավել լավ էիր պահում, քան ինչ է, դարելը կաշկաճի։ Այո, հետաքրքիր դեպքեր եղել են և թատրոնում, և կինոյում հաստատ եղել են, որը կհիշեք, պատմեք մեզ։ Այսօր արդեն ծիծաղելի կլինի, առաջինից ես սկսեմ, ես իմ հարսանիքին չեմ մասնակցել։ Այո, դա գիտեմ։ Դե նախարարություն իր ամբողջ անձնակազմով ամիսը կամ երկու ամիսը մի 3-4 անգամ գալիս էին թատրոն ներկայացումներ նայելու, հետո քննարկումներ լինում, թատրագետներ կային, ես այն ժամանակ ունեինք ամուսիններ Սունդուկյանի, ես էլ մասսայական տեսարաններում պարում էի, եկա Վահես Վրենջին, ասի Վահես Վրենջ, շաբաթ օրը նշանվել եմ, իմ նշանն է, ի՞նչ անենք, ասավ, ոստե օրը, յա, ասավ, նախարար գալու, ես ասեմ գիտի, ինչ պարոն նախարար, այստեղ Հայկ Թորոսյանը պետք է պարեր, քանի որ իր նշանն է, ինքը չկա, հա, ոչ, չես գնա,
չգնաց հետ, նշանադրել։ Բայց ձեր կնոջ բարեկամները ինչպես ընդունեցին այդ փաստը։ Ասեմ, բայց ցերեկը գնացի, երեկոն ներկայացման էի, դե մատանի կաչը տալիս են հայ։ Դուք շուտ դարակ դրեք։ Մատանիս տվեց հորեղ փորոս, ասի, դու նստի, ես մինչև ասեմ, ուր ես գնում։ Ներկայացման, խելարի հա, նորմալ։ Անցալի նշանները հաջորդ անգամ եղավ հարսանիքներ արդեն, փորձ էր դրել, ասում է, սարի մի հարսանիքն ու ինչ անենք։ Եկան խնամիները, հարսի վերցին գնացին, ես եկան ներկայացման, հետո գիշերը են ժամանակ մեքենաբան չունեի, լեննական հասնելու համար գիշերը մենակ սեկցիա կար, էլեկտրիչկա դրանով եմ գնացել, արդեն ասենք էր այս։ Կհավատաք, որ ես ձեր օրինակը միշտ բերում եմ, երբ որ ինչ-որտեղ խոսք է լինում, չի լինի այսօր փորձի չգնաք, այսօր ներկայացման չգնաք, ասում եմ Հայկ Թորոսյանը իր հարսանիքին չի գնացել, ես ինչպես այո, փորձի պատճառով։ Իսկ ֆիլմերի հետ կապված հետաքրքիր դեպքեր մենք գիտենք, որ եղել է։ Ֆիլմերի հետ։ Այո։ Այդ ինձ թվում է հենց հիմա մեր հերոստատտով նայում է և ասում է, որ քավորն է մեզ հյուրի եկել և քավորի հետ կապված ինձ թվում է շատ ու շատ պատմություններ եղել։ Ուրեմն մի անգամ կանգնած էի երրորդ մաս կոչվող Երևանում, տրանսպորտ էի սպասում, արդեն նկարահանումները վերջացել են, պիտի գայի ավտոկայան ու գայի Վանաձոր։ Մի հատ երիտասարդ մոտեցա, մի 25 տարեկան, թե բարև ձեզ, բարև ձեզ, կարելի է ձեզ ձեռքով բարև լսում, չէ, իսկ կարելի է նկարվել, հրաոսն են հանեց ձեզ էլ, հանեց բան նկարվեց, գիտեք մի խնդրանք ունեմ, ասեք, կարող է, մենք Ռուսաստանում ենք ապրում, կարող է երեխայիս քավոր կանգնես, ուսենց բան ես ասում, որ ես չեմ կարող նա հրաժարվել, հետո ես հիմա պատրաստ չեմ, չէ, դուք ձեր համաձայնուց տվեք, մենք ամեն ինչ արել ենք արդեն, խոսք մենք ձեզ, ասի, հա, համաձայն եմ դեն, են կոմից դե, անա, ես չէի կարող մերժել, դե քավորն ասում է սուրբ բան այդ, իսկ հիմա կապ պահպանում եք այդ ընտանիքի հետ, չէ, մեկ-մեկ սկայպով, շատ ուշուշ, կարևորը պահվում է այդ կապը։ Բայց շատ սիրուն բան է։ Այո, եւ ինձ թվում է անցում ենք կատարելու այսօր մեզ համար ամենահետաքրքիր թեմային։ Չակերտավոր Աստված դաժան եւ երջանիկ ճանապարհ եք անցել մինչեւ վաստակավորի կոչում ստանալը։ Խնդրում եմ պատմեք այդ զգացողությունների մասին։ Չգիտեմ ոնց ասեմ, որ ոչ կոպիտ հնչի, ոչ էլ մեղմ։ Ես վաստակավոր արտիստի պատպարով կոչման ներկայացվել եմ 14 տարի առաջ, ամեն տարի ինչ-ինչ պատճառներով հետաձգվում էր, արդեն մի քանի տարի առաջ էր, դելիմ ինչին է պետք է, որ ինչ արդեն չեմ ուզում, անտատ են ժամանակ մեր տնօրենը պարոն Չախմախչյանն էր, չէ այդպես մի ասաբան և այլն, ասի չէ չեմ ուզում, էլ չեմ ուզում, այդպես ոնց կարելի է, հանկարծ 16 թվին անկախության օրվա կապակցությամբ տվեցին, անկեղծ եմ ասում, առաջի պահին ուրախացա, զարմացա, բայց հետո, որ ստացա տվեցին, ասի այ մերդ, որ ինչ, ոչ շնորհքս ավելացավ դրանից, ոչ էլ աշխատավարձս, ոչ էլ արձագանք եղավ, թե Հայկ Թորոսյանի վաստակավորին, թե ոչ ման չի փոխում, ուղղակի քո մեջ պատասխանատվությունն է ավելանում։ Ես մի անգամ մի առիթով ասի, ես իրավունք չունեմ այսօր վատ խաղալու, ցանկացած դեպքում փոքր, դեպքում մեծ առավել ևս, իրավունք չունեմ խաղալու, այդ պարտավորությունը կա, իսկ այդ կոչումը ճիշտ է ինձ են տվել, բայց դա պատկանում է ժողովրդին, ժողովրդի գնահատելու արդյունքն է դա վերջապես։ Բայց մի տեղ էլ ինձ տվում է նաև ձեզ համար է լավ, որովհետև վերջի վերջո 14 տարվա ընթացքում իհարկե էլ ավելի շուտ կարող է լինել, բայց սա էլ յուրօրինակ տեսքով գնահատական է ձեր գործի հանդեպ, ձեր ունեցած պատմությունը։ Ես շնորհակալ եմ դեռ, որ գնահատել են, դե մենք աշխատում ենք, մեր աշխատավարձ ստանում ենք, ճիշտ է ցածր, բայց ստանում ենք, մի զավեշտալի բան ասեմ այդ կոչման հետ կապել, ես ուղիղ մի տարի առաջ ստացել եմ կոչումը, բայց այսօր արդեն տարիքս այնպիսին է, ասում եմ, գիտեք ինչ ֆինանսի հարցով ձեզ պետք է կես ծրույգ իջացնենք, ինչի ձեր պետք է ամեն ինչ, որ մի տարի առաջ տակ կոչում այսօր ինձ ավելի քիչ աշխատավարձ տակ, քան ես ստացել եմ, ծիծաղել է, դա իհարկե մեր ղեկավարությունը մեղք չունի։
թատրոնի։ Այո, իհարկե, բոլորս գիտենք թե բայց մի հետաքրքիր հարց կա, որ ես ուզում եմ տալ։ Այ եթե մի օր լինի ընտրություն թատրոնի եւ ֆիլմ կինո այսպես արտադրության մեջ, դուք ինչ կընտրեք։ Թաթու ջան, ասեմ քեզ, եթե շատ լուրջ ես մտնում ցանկացած մասնագետիր գործին, ինձ համար նշանակություն չունի, ֆիլմ եմ նկարում, սերիալ եմ նկարում, թե թատրոնում եմ, ես ամենայն լրջությամբ ու պատասխանատվությամբ մտնում եմ դրան եւ փորձում եմ կատարյալին հասնել, թե որքանով է հաջողվում դա ինձ արդեն հաջողվում է։ Այո, մենք ասում ենք, որ հաջողվում է։ Շնորհակալություն այսօր մեզ հյուրն կալվելու համար եւ մեր եթերաժամը մտնում է իր ավարտին, ձեր խոսքը մեր հեռուստադիտողներին։ Սիրելի բարեկամներ, մեր թատրոնը շատ լավ թատրոն է, ունենք հրաշալի ներկայացումներ, սիրելի լրացներ, սույնթվականի այս ամսի 17-ից սկսվում է Վանաձորում Մատևոսյանին նվիրված փառատոն, չէ, այդպես է կոչվում, Հայաստանի տարբեր քաղաքներից պետք է ներկայացումներ խաղան մեր թատրոնում, մենք մեր թատրոնում խաղալում ենք Մատևոսյանի Աշտան արև ներկայացումը, որտեղ իմիջալուց գլխավոր դերում, ահունի դերում հանդես է գալուց Հանրապետության վաստակավոր արտիստուհի Գրետա Մեջլումյանը։ Համեցեք, մենք ձեզ սիրով սպասում ենք։ Շնորհակալություն ենք հայտնում մենք եւս մեկ անգամ ձեզ, իսկ հիմա հարգելիներս շարժվում ենք առաջ, տեսնենք թե ինչ է պատրաստել մեր ռեժիսորը Գնացինք։ Եվ այսպես հարգելի հեռուստադիտողներ, ինչպես որ խոստացել էինք, այս բաժնում էլ ներկայացնելու ենք տատիկի դեղատոմսը, շնորհակալություն ենք հայտնում բոլոր մեր տատիկներին իրենց այդ ճանասիրաբար, այսպես ճանացավ կերպով պատրաստելու, իմանալու գաղտնիքները, թե ինչպես կարելի է բուսական միջոցներով պատրաստել հետաքրքիր դեղատոմսեր, որոնք էլ կարող են մեզ ոչ քիմիական բաղադրություն ունեցող այսպես ասած դեղամիջոցներից ազատել մեզ հիվանդություններից։ Իսկ այսօր խոսելու ենք հարգելի բարեկամներ, ձմռանն ենք մոտենում, աշուն է, մրսածություններ կարող են լինել, իսկ դրանից նաև կարող է առաջանալ նաև անգինա։ Անգինային այսպես տհաճ հիվանդություն է, որը նաև ազդում է այսպես օրգանիզմի բոլոր իմունային համակարգի վրա, մենք թուլանում ենք, կոկորդն է սկսվում ցավել, թուլություն, ջերմությունն է բարձրանում, իսկ անգինայի ժողովրդական բուժօգնության ժամանակ մեզ օգնում են նաև մեր տատիկները, որոնք ունեն հետաքրքիր դեղատոմսեր, որոնք էլ հենց հիմա մենք սիրով կներկայացնենք ձեզ, դրանցից մեկը ինչպես կարելի ազատվել անգինայից տնային պայմաններում։ Այո, իհարկե կներկայացնենք տնային պայմաններում ազատվելու եղանակը եւ եւս մի բան հավելեմ, որ անգամ բժիշկները խորհուրդ են տալիս, որ եթե հնարավորություն կա եւ հիվանդությունը սկզբնական փուլում է գտնվում, ապա շատ ավելի լավ է, որ մենք այն բուժանք տնային պայմաններում բուսականությամբ, քան օգտագործենք արհեստական դեղամիջոցներ։ Եվ այսպիսով այսօրվա մեր առաջարկը հետևյալն է. բաղադրության մեջ մտնում է 1/5 ճաշի գտալ աղացած քեմոնի սեր, մեր քեմոնը նույն տմինն է, 1 ճաշի գտալ կոնյակ եւ ջուր։ Իսկ պատրաստման եղանակը հետևյալն է. քեմոնը լցնում ենք միջին չափի կացայի մեջ եւ վրան 1 ճաշի գտալ ջուր ենք ավելացնում։ Եռացնում ենք 15 րոպե։ Արդյունքում պետք է ստացվի զանգված, որը նման է սուրճի մրուրի։ Խառնուրդը պետք է քամենք, ավելացնենք 1/4 բաժակ ջուր եւ նորից եռացնենք։ Կրակից պետք է հանենք եւ ավելացնենք կոնյակը։ Ստացված դեղամիջոցը պետք է խմել 1/2 ժամը 1-1 ճաշի գտալ չափով։ 2 ժամ անց կոկորդից հավը կանցնի, իսկ արդեն 4 ժամ անց անգինայի հետքն անգամ չի մնա։ Սուր անգինայի դեպքում դեղամիջոցը կարող եք շարունակել խմել մի քանի օր։ Եթե տատիկը մեզ ուղարկում է այնպիսի դեղամիջոցներ, որոնք իսկապես որ ճիշտ են, իսկ հավատալով այս դեղամիջոցին 4 ժամ անց օգտագործումից անգինան իսպար վերացած է լինում, հարգելիներս։ Նորից ասում ենք շնորհակալություն մեր տատիկներին, իհարկե, եւ այն մարդիկ, ովքեր ոչ բարով հիվանդացել են, հարգելի բարեկամներ, ասենք, որ կարող եք օգտագործել վերանշվածը եւ ազատվել այս հիվանդությունից։ Իսկ հիվանդությունից առաջ հիվանդությունը ինձ թվում է այս շրջանում ամենաակտիվներից մեկը։ Այո, իհարկե տարածված է, քանի որ իմունիտետը արդեն թուլանում է եւ մենք բոլորը սկսում ենք արդեն իսկ գրիպով, հարբուխով հիվանդանալ, այնպես որ հարգելիներս, ինչպես ասում են, մենք պետք է պահենք մեզ, օգտագործենք հարուստ սնունդ եւ այդպիսով լինենք առողջ եւ պատրաստ դիմակայենք գեղեցիկ աշունը։ Եվ այսպիսով սիրելիներս շարժվում ենք առաջ, գնացինք։
մեսիս, մենք շարունակում ենք մեր եթերը եւ ներկայացնում ենք հետաքրքիր աֆորիզմներ տղամարդկանց եւ կանանց մասին, ինձ թվում է շատ հետաքրքիր է, այնպես որ գնացինք։ Եվ այսպես առաջինը հենց ես էլ կներկայացնեմ, սիրելի բարեկամներ, ասում է, երբ որ կինը ասում է, որ բան չունի, հակնելու դա նշանակում է, որ նա նոր հագուստ է ուզում, իսկ երբ նույնը ասում է տղամարդը, դա նշանակում է, որ նա մաքուր շորտ չունի։ Երկրորդը հետեւյալն է հարգելիներս, տղամարդը, որը ընդունում է իր սխալը, երբ սխալը իմաստուն է, իսկ տղամարդը, որը ընդունում է իր սխալը, երբ ճիշտ է, ապա նա ամուսնացած է։ Տղամարդը երգում է երեք դեպքում։ Առաջինը, երբ նա տխուր է, երգում է տխրությունից, երբ նա ուրախ է, երգում է ուրախությունից, երբ նա երգում է պարզապես ձանձրույթից։ Ահա։ Իսկ չորրորդը հետևյալն է։ Կամայական տղամարդու կյանքում գարիս է մի շրջան, երբ մաքուր նասկիներ ավելի լավ է գնել։ Ասում են, որ տղամարդիկ իհարկե հումորի տեսքով Քավլիցի բոլոր տղամարդիկ այսպես չասեն, թե ինչի ասում, բաժանվում են երեք մասի։ Առաջինը խելացի, երկրորդը հարուստ, երրորդը խելացի հարուստ, բայց երկնագույն։ Այո, սիրելիներս, այս ամենին մոտենում ենք ուղղակի հումորով, քանի որ սրանք հումորային աֆորիզմներ են, իսկ հաջորդը հետևյալն է. տղամարդիկ գալիս եւ գնում են, իսկ ոմանք էլ նույնիսկ մնում են։ Իսկական տղամարդը չի խմում, չի ծխում, չի հայհոյում, վատ բառեր չի օգտագործում և պարզապես գոյություն չունի։ Լավն է, Թաթուլ։ Հաջորդը, տղամարդուն տղայից կարելի է տարբերել միայն խաղալիքների գներով։ Ճիշտ է, Թաթուլ։ Չէ։ Շատ ճիշտ։ Այո, իհարկե, նա ճագնակասեր չէ։ Տղամարդը այն մարդն է, ում համար ավելի հեշտ է մահանալ սիրած կնոջ, այսպես համար քան ապրել նրա հետ։ Թաթուլ։ Իհարկե։ Իհարկե ոչ։ Իհարկե Ոչ։ Հաջորդը հետևյալն է հարգելիներս, տղամարդը, եթե նույնիսկ հասկանար, թե ինչ է մտածում կինը, միևնույնն է, նա իր հասկացած ինչ էր հավատա։ Այո։ Բայց ինձ միշտ հետաքրքրի, իսկ դուք հասկանում եք, թե ինչ եք դուք։ Թե մենք ինչ ենք մտածում։ Գիտես, ինչ եք ուզում ավելի շատ, ես կոնկրետացնում եմ։ Դու ավելի ես հավատա, որ գիտենք ինչ ենք ուզում։ Ուղղակի այնքան շատ բան ենք ուզում։ Արդեն այդ աչքերից մեջ նոր ասա։ Թաթուլ, այո, հավատում ենք։ Այո, հավատում ենք։ Իհարկե հավատում ենք։ Տղամարդը կարող է անել ամեն ինչ իր սիրած կնոջ համար, միայն թե ոչ ամուսնանալ։ Այո, շատ զվարճալի են իսկապես։ տղամարդը վազում է կնոջ հետևից, քանի դեռ կինը նրան չի բռնել։ Կանայք, ինչպես երեխաները, շատ են սիրում ասել ոչ։ տղամարդիկ, ինչպես երեխաները, ամեն ինչ լուրջ են ընդունում։ Այո, հարգելիներս, վերջին մասում էլ պատրաստել էինք այս հետաքրքիր եւ զվարճալի աֆորիզմները, ավելի շատ սա վերաբերում է տղամարդկանց, չէ՞։ Կանանց։ Այո, կանանց եւ տղամարդկանց։ Այո։ Այո, հարգելիներս, թերևս այն թեման է, որի մասին որ կարելի է խոսել անվերջ, որի մասին որ կարելի է զվարճալի նյութեր պատրաստել անվերջ։ Այո, իհարկե, հարգելի բարեկամներ, որովհետև առեղծվածային է կինը, ոչ մի անգամ մինչև վերջ դու չես կարող նրան հասկանալ, որովհետև ինքն էլ չի կարող հասկանալ։ Հետաքրքրությունը դրանում է, Թաթուլ, կայանում, որ մինչև վերջ կնոջը պետք է չհասկանալ։ Այո, այդպես անհասկացված էլ գնում ենք կյանքից, հարգելի բարեկամներ, իսկ մենք այսօրվա համար պատրաստել ենք այսքանը, շնորհակալություն ենք հայտնում, որ օր անցկացրեցիք մասնավորապես Բացենյակի հետ, հաճելի տրամադրություն ենք ձեզ մաղթում, հիշեք ձեր գեղեցիկ սերի ներկայացուցիչներին, իհարկե շնորհավորեք նաև մեր աղջիկներին, աղջիկ երեխաներին, այո, միջազգային տոնի կապակցությամբ, և իհարկե մաղթենք ձեզ հաճելի ու բազմաբովանդակ հետաքրքրություններով լի օր։ Շնորհակալություն ենք հայտնում Ֆորտունա Մարզայինը ընտրելու համար։ Չենք մոռանում եւ յուրաքանչյուր աշխատանքային օր միանում ենք Ֆորտունա Մարզայինին, քանի որ առավոտյան եթերում ձեզ բարի լույս եւ բարի առավոտ են ասելու Բացենյակից մենք եւ մեր ընկերները։ Եվ այսպիսով հաջողություն։